Հայաստանի հաշվապահների ասոցիացիան իր անդամ հանդիսացող բոլոր հաշվապահներին պահանջում է, որպեսզի նրանք հայտարարագրեն իրենց եկամուտները եւ բնականաբար հարկման ռեժիմի նման փոփոխությունը հանգեցնելու է գների փոփոխության, ինչի արդյունքում նրանք իրենց անհանգստությունն են արտահայտում այն հարցի հետ կապված, որ ստվերում գործող հաշվապահների համար ստեղծվելու են առավել բարենպաստ պայմաններ, քանի որ նրանք ինչպես չէին հայտարարագրել, այնպես էլ շարունակելու են չհայտարարագրել եւ մի մասն էլ հնարավոր է, որ օրինական հարկման դաշտից գնա դեպի ստվեր։ Բացի այդ, տարվա կեսից հարկման ռեժիմի փոփոխությունը առաջացնելու է խնդիրներ հաշվառման առումով, որովհետև հարկ է առաջանալու ծախսերը բաշխել ըստ տեսակարար կշռի եւ դա մի շարք տարաձայնությունների տեղիք է տալու։ Հաշվապահական ծառայությունները հիմնականում մատուցվում են հենց փոքր եւ միջին բիզնեսին, քանի որ իրենք են արտապատվիրակում հաշվապահական ծառայությունները եւ գրասենյակները ստիպված են լինելու փոխել իրենց կողմից մատուցվող ծառայությունների գները, ինչը բնականաբար տարվա կեսից խնդիրներ է առաջացնելու, որովհետև նույն փոքր եւ միջին բիզնեսը իր տարեկան բյուջեն ունի, բիզնեսը պլանավորել է տարվա համար։ Այդ պատճառով մենք առաջարկում էինք գոնե, որ փոփոխություններն ուժի մեջ մտնեն 26 թվականի հունվարից, որպեսզի հնարավոր լինի կանխել ստվերում գործող հաշվապահների խնդիրը, բոլորին բերել օրինական հարկման դաշտ, կանխել հաշվառման խնդիրները, ինչպես նշեցի, տարվա կեսից գների փոփոխություն չէր լինի եւ հաշվապահական ծառայությունների գնի բարձրացումը նորից հավելյալ բեռ է լինելու փոքր եւ միջին բիզնեսի համար։ Բացի դա, հաշվի առնելով նաեւ հաշվապահական ծառայությունների հետ կապված առանձնահատկությունները, առաջարկում ենք նաև, որպեսզի լինի տարբերակված մոտեցում, այսինքն, օրինակ, ավելացված արժեքի հարկի ռեժիմում գործողներին ծառայություններ մատուցելիս, ծառայությունը մատուցել եւ հաշիվ գրել ավելացված արժեքի հարկով, բայց ոչ շրջանառության հարկի համակարգում գործողների կամ միկրոձեռնարկատիրության սուբյեկտների համար, որովհետև դա, ինչպես նշեցի, հանգեցնելու է իրենց մոտ լրացուցիչ բեռի ավելացման, բացի արդեն իսկ իրենց համար էլ տեղի ունեցած շրջարկի դրույքաչափի փոփոխություններից։ Տիկին Թովմասյան, ձեր այս տեսակետը, այս բացատրությունը, պարզաբանումը ներկայացրել եք պատկան մարմիններին եւ կոնկրետ ում եւ ինչ պատասխան եք ստացել, որ դժգոհ եք մնացել եւ այսօր այստեղ եք։ Եւ Հայաստանի հաշվապահների ասոցիացիան մշտապես բարձրաձայնում է, հա, հարկատուների մոտ առաջացող խնդիրները եւ այո, այս հարցերը քննարկվել են եւ պատկան մարմիններն էլ մեր մի շարք դիտարկումների հետ համաձայնել են, նույն հաշվառման խնդիրների հետ կապված, գների փոփոխության, սակայն ինչպես տեսնում ենք, փոփոխություններ տեղի չունեցավ եւ ինչպես որ նախագծում էր, այդպես էլ այն օրենքի ուժ ստացավ։ Իսկ գլխավոր, ամենագլխավոր խնդիրը, որ այս փոփոխությունները ձեր համայնքը Ինչպես նշեցի, նախ փոքր եւ միջին, ընդհանրապես արտապատվիրակված ծառայություններից օգտվում է հենց փոքր եւ միջին բիզնեսը։ Փոքր եւ միջին բիզնեսի համար արդեն իսկ շրջանառության հարկի դրույքաչափերի փոփոխություն է տեղի ունեցել։ Շրջանառության հարկի դրույքաչափերի փոփոխություն տեղի ունեցավ նաև հաշվապահների համար, այո, 5%-ը դարձավ 10%, հուլիսից արդեն ավելացված արժեքի հարկով հարկվելու պարագայում չեն կարող ծառայությունների գները նույնը մնալ, այսինքն նորից հավելյալ բեռ է առաջանալու փոքր եւ միջին բիզնեսի համար։ Դրա համար էլ հենց առաջարկում ենք գոնե 26 թվականի հունվարից, որպեսզի եւ ծառայություն մատուցողները եւ նաեւ ծառայությունից օգտվողները հասցնեն ադապտացվել այդ փոփոխություններին, իրենց բյուջեն ըստ այդմ պլանավորել, եւ նաեւ իհարկե առաջարկում ենք տարբերակված մոտեցում, որպեսզի փոքր եւ միջին բիզնեսի համար բեռը մի փոքր ավելի թեթև լինի, ծառայությունները իրենց համար չթանկանան նույն չափ, ինչ որ ավելի խոշոր հարկատուների համար, ովքեր օգտվում են հաշվապահական ծառայություններից։ Բոլոր դեպքերում արդեն ժամանակավոր կասեցվել է օրենքի փոփոխությունը, սրա հետ կապված էլ այս դիտարկումներն։ Հետաձգվել է, մինչև հուլիսի 1-ը։ Այո, հենց ասացի դրա մասին էր, որ ոչ թե հուլիսից ուժի մեջ մտնի, այլ տարվա սկզբից, դեռևս նախագծի ժամանակ մեր կողմից եղել է այդ առաջարկը, որպեսզի գոնե 26 թվականի հունվարից լուծվի, հունվարից ուժի մեջ մտնի, որպեսզի հնարավոր լինի լուծել նաև ստվերում գործող հաշվապահների խնդիրը, որովհետև այս փոփոխությունը ավելի նպաստավոր պայմաններ է ստեղծելու ստվերում գործող հաշվապահների համար, կարողանալու են ավելի ցածր մրցակցային գին առաջարկել, քան բարեխիղճ հարկ վճարող հաշվապահները։